նույնիսկ իրա բարեկամները, տղամարդ մարդ մտներ մեջ տունը, ինքը խանդում էր, որ ես կարամ իրանց հետ ինչ-որ հարաբերություն ունենալ։ Իսկ երբ բաժանվում էի։ Ինձ դու վարակված հիվանդ ես, արդեն տարբեր պիտակներ սկսես կպցնել ինձ։ Կնոջնել է ծեծե, երեխեքին էլ է ծեծե, անպատ կռիվ խանդի տեսարաններ։ Ճիշտ են ասում, որ դուք ազգականներ եք, մորաքրոջ երեխաներ, այսինքն ինցեստի տարբերակով ամուսնացել են արյունակիցներ։ Հա, սենց լոզունքներ, հերիքա ինքը տարածի, իրա երեխեքը տնից դուրս չեն կարում գան։ Իրա տղեն անտատ խնդիրների մեջ է։ Տարբեր կենցաղով դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։